պատկերացրեք, ուրեմն իրավիճակներ, որոնք կյանքում չեն կարող լինել։ Դիմավորեք Արմուշ եւ Արամեն Պետրի։ Բարի երեկո, վիտամին։ Մենք այսօր ուզում ենք ձեզ ներկայացնել իրավիճակներ, որոնք դուք կյանքում երբևիցե չեք հանդիպի։ Ու անհավանական իրավիճակներ։ Անհավանական իրավիճակներ։ Եվ այսպես ամենաառաջի անհավանական իրավիճակը պատկերացրեք երկու շատ կարևոր գործարարների հանդիպում։ Պարոն Խաչատրյան։ Ճիշտն ասած, երեկվա մեր զրույցից հետո ես հասկացա, որ մեր նավթային ընկերությունը կարող է համագործակցել ձեր մեքենաշինական ընկերության հետ։ Ես իմ կոլեգաներին արդեն հայտնել եմ, այնպես որ նրանք պատրաստում են պայմանագրերը։ Ես ինչ բզուկ ա ստերոթ լինի դա։ Սա առաջի անհավանական իրավիճակը եւ ասում ենք առաջ պատկերացրեք երկրորդ անհավանական իրավիճակը շենքում։ Ջուբ ջուբ ջուբ։ Դուք հավատում եք Եհովային։ Չէ։ Արա հորս սրվ եսը չեմ հավատում։ Հաջորդ անհավանական իրավիճակը պատկերացրեք պետ ավտոտեսուչը։ Կարմիր Հոնդայի վարորդ կանգն եք։ Գնդապետ Սարգսյան։ Ոնց հասկացաք արդեն գնդապետ։ Ալդե Սերի Կորոլա։ Այսինքն փախնելն ու անիմաստ խոսալը անիմաստ է։ Գարմի լույսի տակով ես անցել երիտասարդ, կրկնակի հոսգից ես խախտել, խախտում ես երթևեկությունը, այնպես որ հիմա ձեր պասպորտ բրավա հենց հիմա հանի տուր, մեքենան տանում եմ Տուգանային հրապարակ։ Էլ չեմ ան, էլի կներեք։ Արա բայց դու ոցի լեզուն ես, լավ, գնա։ Հաջորդ անհավանական իրավիճակը հիվանդանոցում։ Բժիշկ ջան, ասեք էլի ինչ եղավ տատիկի հետ, ոնց է, մենք սպասում ենք բոլորը ստեղ, ոնց է տատիկը։ Ամեն ինչ նորմալ է։ Տատիկը նորմալ է։ Ես ձեզ շնորհավորում եմ, ձեր տատիկը տղա է ունեցել։ Բայլուրջիկ, ասում ես Հաջորդ անհավանական իրավիճակը քաղմասում։ Հլը դուրը պանգ եք, անա, հլը դլուսը դամա եքցի սրա դեմքին ըլը։ Իյա, այսովա եկել մեր տունը։ Հլը պատմի, անա, քանի ոգով եք եղը։ Չեմ պատմի։ Համի մարդավարի ասմը, պատմի, քանի ոգով եք ըլը, անա։ Մեկա չեմ պատմի, լու չեմ պատմի։ Արացմ եմ պատմի կանյոքով եկել, թե չես է կծխեմ պոշկեք։ Հա, է, չեմ պատմի։ Ասմ եմ պատմի։ Չեմ պատմի, լու չեմ պատմի։ Նող պատմի ինչ կլնի։ Չեմ պատմի։ Շարունակում ենք եւ հաջորդ անհավանական իրավիճակը պատկերացրեք դատարանում։ Դատապարտյալ ոտքի։ Դուք մեղադրվում եք սպանության, տերորիզմի, գողության, ահաբեկչության մեջ։ Եվ դրա համար ես ձեզ տալիս եմ 50 տարի ազատազրկում։ Լավ էլի կներեք, էլ չեմ անի։ Արա, բայց դու ոցի լեզուն ես։ Լավ, գնա, բայց մյուս անգամ որ բռնել եմ։ Իրավիճակը պատկերացրեք իրավիճակ, անհավանական իրավիճակ ընտանիքում։ Պապա, հա բալլես։ Ես ուզում եմ մի հատ նորություն ասեմ։ Լասը սաբատան եմ։ Պապ, ես ընկեր ունեմ։ Երա մերը ես քո կյանքի։ Աշխան հլալ է։ Արի լավ լուրեր կա։ Շնորհավորում եմ Նորո ջան։ Մերսի։ Աբոս, աբոս։ Հաջորդան հավանական իրավիճակը պատկերացրեք ռոք համերգի ժամանակ։ Տեսնում եք բոլորս հիմա։ Սա գիտարա է, սա դիմանում է, սա սա։ Պատրաստ եք բոլորս։ Պատրաստ եք, պատրաստ եք սա գիտարը։ Դա չկանա։ Դա ես եմ, սա լայս։ Ուր են բոլորը։ Ժայլությունը ստեղա։ Գնացի։ Փորվել է սուսը։
վերջին անհավանական իրավիճակը պատկերացրեք փողոցում։ Երա դեմդ նայ ուսս ջա։ Այ մամալե ցում եմ ինչ նշանակում դեմդ։ Հետս է բանալ։ Ո՞նքո դեմդ նայ։ Որը չոկերս դոնը մի բան ասա խոսում այդ տղա։ Իե։